Արշակի անեմ, շարժումը սկսել ենք հենց սկզբից, երբ որ տխրահրչակ նամակը հրապարակվեց Էրդողանին, նամակ էր ուղարկել Աթեշյանին։ Մեր խումբը ուներ տարբեր անուններ, որ սկզբից առաջարկում ենք փիլոնազուրկ անել Աթեշյանին, հետո կախակայել նրա գործունեությունը, սակայն իջ միածինը տեղից շարժվեց։ Դա շատ վատ է, որ Բեկչյանի ընտրվել օրինական, նրանք ողջունեցին, անգամ կաթողիկոսը ողջունեց, իսկ այնուհետև տեր չեղավ, եւ նման նվաստացուցիչը իրավիճակում գտնվում ոչ միայն պոլսահայություն, այլև ողջ հայությունը, դրան ավելացրած պետք է ասեմ նաեւ դավանափոխ եղած միլիոնավոր հայերն այնտեղ, որ երբեմն գալիս են, փորձում են մկրտվել, քրիստոնեություն ընդունել, դարձի գալ, նա չի խրախուսում, իսկ փոխարենը նախար նամուսությունները հայի, թուրքի եւ այլն հրաշալի կատարում է։ Ինչ է դա նշանակում, ով չի հասկանում, շատ վիրավորված են։ Արդեն մոտ 2 տարի, հուլիսին կլինի, որ 2 տարի է մեր պայքարը շարունակում են, սակայն անարդյունք։ Պահ գտնվեց, որ ինչ որ թված սառույցը տեղից շարժվեց, բայց հետո պարզվեց ոչ, հետո մի քիչ էլ էլի դադար տվենք, մեկ էլ նորից, վերջում հանգիստ էինք, որ Բեկչյանն անցել էր արդեն տեղապահի ընտրություններում, իսկ Աթեշյանը ինքը ամբողջ չգիտեմ ինչ սցենարա գրած, կարողանում է մատերի վրա խավասնել թե մեր հայ առաքելական եկեղեցին ամբողջությամբ եւ թե Թուրքիո կառավարությունը։ Թուրքիայի կառավարությունը քաչ գիտի, որ նա չպետք է միջամտի Թուրքիայի տարածքում ապրող ազգային փոքրամասնությունների ներքին կրոնական, մշակութային, լուսավորչական գործերի։ Վերջերս Հունաստանը բողոք արտահայտեց ու նրան քաշվեցին, դա Լոզանի պայմանագրով 1923 թվին հաստատված փաստ է։ Ձեզ Թուրքիո կառավարությունը Աթեշյանի ձեռքով խառնվում է փորձահայության։ Այո, Աթեշյանն է գնացել նրանց մոտ, որ եկեք, տեսեք, բա ձեր սիրելին կարողա փոխել։ Իհարկե, գաղտնիք չի, որ Աթեշյանը ձեռք է տալիս հենց Թուրքիո կառավարության, բայց ոչ հայությանը եւ հատկապես փորձահայությանը։ Իսկ Պատրիարքարանը մեծ դեր ու նշանակություն ունի այդ պատմական տարածքում, որտեղ եւ կատարվեց գենոցիդը։ Այսօր եթե դուք այս հարցը բարձրացնում եք հասնելով Մայրաթորը, ձեզ այս կերպ Մայրաթորակ արձագանքի ձեր պահանջի։ Ես չգիտեմ, այսօր պետք է կայանա հոգևոր գերագույն խորհրդի նիստը, այդ կարգավորումը անելու կարգը, որքան ես աշխարհիկ մարդս գիտեմ, հայ առաքելական եկեղեցու հետևորդը, պետք է հոգևոր գերագույն խորհուրդը իր նիստում այսօր քննարկելու, եթե որոշում կայացնի, պետք է դիմի եպիսկոպոսաց ժողովին, որ գուցե հետո ամիսներ հետո պիտի տեղի ունենա, որ նոր կարգալույծ անեն։ Դուք այսօր պահանջում եք Մայրաթորից կարգալույծ անել, ոչ թե կախակայել, ոչ թե պատժել, այլ հատկապես կարգալույծ անել։ Այդ պահանջում ենք պատժել սրբապիրց Աթեշյանին, հասարակական քաղաքացիական նախաձեռնությունը իր գործերը սկսել է Վաղամերի Սարգիս Հացպանյանի հետ։ Այսօր ցավոք Հացպանյանը չկա, իսկ մենք պարտավորված պետք է շարունակենք այդ գործը։ Աթեշյանը, իմանալով, որ Սարգիսը հիվանդ է, աճապալեց դեկտեմբերին Երևան և տվեց իր խայտառակ կասուլիսը, հետո գնաց այնտեղ, մյուս խաղակարտերը խառնեց Թուրքիո կառավարությունը ներգրավելով այս շարժման մեջ, որ իրեն պահել, նա միայն Թուրքիայի կառավարության դրածում է, նա նման հոգևորական չպիտի լինի հայ առաքելական դեպքում։